can açır. Բայց Սերուտներ մեծացան իրեն երկերը լսելով սփյուռքահայերում մեջ, այսինքն Սիրիայում, Լիբանանում, Ամերիկայում, Ամերիկայերը բոլոր իրեն շատ լավ ճանաչեն եւ շատ ինչպես ասեմ, դե ռուսերեն ասեմ, որ նիսկի պակլոն խոնարհին չէր աչեր սկզբնորեն մի քանի երկիչներն են որ բահած է հայ հեղափոխական երկերը եւ մենք շատ լավ գիտենք որ հայ ասկը հայ հայությունը ֆորգասին գրոնք գուկա քրիստոնե հայությունը եւ ասկությունը ուրեմն գրոնքը բահած են եկեղեցականները ասկությունը բահած են իբրև երկեր Կարնիկ Սարգսյանի նման երկիչներ աստված երկար գանքը օրքնյալ ըլլա հայ ասկը եւ հայությունը Մեն գանգեր ծիր որեն Արան ծիր վիտան Ուղթեն ծարայել Երկար ժամանա Պասկաստանի հորքից Եկել այն մանա Կնում ենք մանա Հուշալակ դա Düşmanım istedet Can fedayım amur Aman aman sana Hesap zorun